आज की बात माना मैं हाइस कदरों ना कारों का इंतजार ही पता ना अलमी खाने का साथ ही मैं एक एक ऐसे पूछता हूँ आपसे साथ ही लेकिन कमो दाबुरा पे आईएस छापे दी थी मैं आमें निहाती बिरा थोड़ू में मोट गेरे खाते तेरे որպեսի շատ ծանրաբերված չլինի ու արմատ շուտ դա, հա, երեք հատ տերևը թողնում ենք, մնացած տերևները կտրում ենք, հետ արմատը տալու այդ տերևների հանգույցներից։ Ու դնում ենք այդպես հողի մեջ, խոնավ միջավայրում, պետք է շատ արև չլինի, որովհետև արևի դեպքում ինքը կվարվի, քանի որ արմատներ դեռ չունի։ Խոնավ միջավայր և ստվերոտ պայմաններ պետք է լինի։ Անընդհատ ապահովելով այդ խոնավ միջավայրը, ինքը մոտ 10-15 օրվա ընթացքում արմատա կարող է։